Պարոն Սարուխանյան, համացանցում ակտիվ քննարկվում է ձեր գրառումը կապված ազգային ժողովի մեկ այլ պատգամավոր Սոֆիա Հովսեփյանի հետ, որտեղ Մարալիկի հիվանդանոցի հետ կապված մի շարք բացատրություններ էիք տվել և ասել, որ նրան խորդ կտակ ամուսնանալ, եթե չեմ սխալվում։ Այս ամենը հիմա բուրըն քննադատության է արժանանում, ինչու եք նման բան գրել, պարոն Սարուխանյան։ Ասեմ, որ գրառում եմ ես մեկնաբանության տեսքով եմ կատարել Աշոտ Սարգսյանի նախարարի խորհրդականի ներկայացրած գրառման տակ։ Մեկնաբանությունում, քանի որ Տիկին Հովսեփյանը անդրադարձել էր իմ որպես Շիրակի մարզպետ պաշտոնավարման շրջանում Մարալիկի առողջության կենտրոնի հետ կապված որոշակի 18 ընդեղ աշխատողների հարցիները անդրադարձել, որ Յանի ես թույլ չեմ տվել, որպեսզի կրճատումներ լինեն ու ինչ-ինչ պատճառներով, ես մեկնաբանություն եմ այնտեղ կատարել և վերջում բարի ուղերձով, այսպես բարի խորհրդով, ոչ միայն մի խորհուրդ եմ տվել, այլ երկու խորհուրդ եմ տվել, նաև խորհուրդ եմ տվել, որ ամուսնանա։ Հեգնակ չենք դրել։ Եթե հեգնանք լիներ, Տիկին Հովսեփյանը նույնիսկ պատասխանել էր իմ գրած խորհրդին, որ խնդալու էր, պաստորեն իրեն էլ է ծիծաղ առաջացրել և մենք երկար ժամանակ միասին աշխատել ենք և մարզպետարանում և հիմա որպես պատգամավորներ գործընկերային հարաբերություններ է եղել և որևէ լարված հարաբերություն չի եղել։ Պարոն Սարուխանյան, դուք ասում եք, որ նա պատասխանել է և գործընկերային հարաբերություններ է, բայց լրատվամիջոցների հետ Տիկին Հովսեփյանը երբ խոսել է, երևում է, որ վիրավորված է, բարոյական հարթությունում է հարցը դիտարկում և անգամ ասում է, որ պետք է ձեր հարցը քննարկվի խմբակցությունում։ Դուք պատրաստ եք այս սցենարին, այսպես ասած։ Ես ասեմ, ես ցանկացած սցենարի եմ պատրաստ և հիմա առիթը առիթից օգտվեմ և Տիկին Հովսեփյանին ասեմ, որ թող համարի այն որպես նոր տարվա այս գալիք 2020 այս գեղեցիկ տարում որպես իմ կողմից ցանկություն։ Այդքանը կասեմ, իսկ մնացած մասով ցանկացած տեղ, ցանկացած քննարկման ես պատրաստ եմ։ Եթե ես բարի խորհուրդ եմ տալիս և այլ ընկալում է, ես չեմ կարծում, որ դա Տիկին Հովսեփյանը այդ ընկալման մեջ ինչ-որ հիմնավորումներ ունի, որովհետև իմ խորհուրդը իրականում եղել է բարի։ Պարոն Սարուխանյան, ճիշտ չէ ավելի իրար հետ անձնային հարաբերություններում հարցը քննարկել, ապա նոր բարձրաձայնել կամ չբարձրաձայնել, հետո մտածել հետևանքների մասին։ Միանշանակ ճիշտ է, ես գրառումը կատարել եմ և նշել, որ այլ հետո գրառում չեմ կատարելու այդ արարության տակ, այդ տեքստի տակ և անդրադարձել եմ այդ ամենին, որովհետև Տիկին Հովսեփյանը հենց ինձ է շեշտել և մեղադրանքներ հետչեցրել իմ հասցեին, որոնք նորից եմ շեշտում լիովին անհիմն են և բացարձակ սուտ են, իրականությանը չեն համապատասխանում և այդ ամենի ապացույցները իրականում կա, ես այնինչ որ ասում եմ, լիարժեք հիմնավոր եմ ներկայացնում և այլ մասին բավականին երկար ներկայացրել եմ մեկնաբանությունում, այնպես որ մեկնաբանությունից հետո դա իմ կողմից ուղղակի բարի խորհուրդ էր Տիկին Հովսեփյանին, եթե այլ կերպ է ընկալվել, ես ուզում եմ այսպես հրապարակային ներողություն հայտնել Տիկին Հովսեփյանից, եթե այլ կերպ է իր կողմից նկատվել։ Thank you.